Վաղ առավոտյան թարմ մտքերով մեկ բաժակ սուրճի շուրջ գործարար համայնքը հավաքվել է զրուցելու և ավելին իմանալու անձի բրենդինգի մասին։ Ակբա Բիզնես ակումբը համախմբում է հայկական գործարար համայնքը ստեղծում նոր կապեր, փորձի փոխանակման և արդյական թեմաների քննարկման համար։ Բիզնես նախաճաշի ձևաչափով հանդիպման հատուկ հյուրը մարքեթոլոգ գովազդային բազմաթիվ հաջողած նախագծերի հեղինակ Արմեն Ավակ Ավակյանն է։ Ակբա Բիզնես ակումբի անդամներին պատմում է, թե ինչպես դիրքավորել սեփական եսը, ստեղծել սեփական անձի բրենդը, ճիշտ ներկայանալ և դառնալ ավելի նկատելի։ 21-րդ դարի մարքեթինգում ամենակարևոր մասը ոչ թե պրոդուկտի եւ պրոդուկտի յուրահատկությունների ցույց տալն է, այլ լսարան հավաքելն է։ Եվ այս community եւ community management-ի մեջ անձնական բրենդինգը շատ մեծ դեր է կատարում։ Ո՞վ է խոսացողը, ո՞նց են խոսում, ինչի մասին են խոսում եւ այլն, ու այդ ամեն ինչը սաղ իրար հետ կապվում է, եւ դա էլ դառնում է ինքը ավելի tribe, էլի tribal marketing-ին դեպի գնում եւ աշխարհն է գնում այդ ուղղությամբ, արդեն դուք տեսնում եք սոցիալ ցանցերով, չգիտեմ, ինֆլուենսերներ եւ այլն, հասկան դ ուղին արդեն բռնել է մարքեթինգը եւ դրա համար էլ անձնական բրենդինգը շատ էական է։ Լինել մրցունակ, տեսնել զարգացման հիմնական վեկտորը, դառնալ ճանաչելի ու ճիշտ աշխատել թիրախ լսարանի հետ հաջողված բիզնես վարելու համար։ Ակբա Բիզնես ակումբի այս հանդիպման առանցքում հենց մարտ բրենդն է։ Մարքեթինգի թեման այսօր շատ ավելի արդիական է, ցանկացած ընկերություն այսօր ունի դիրքավորվելու խնդիր, ունի վաճառքներն ավելացնելու խնդիր, ունի նոր շուկաներ ձևավորելու խնդիր, նոր հաճախորդներ, թիրախային հաճախորդներ գրավելու եւ իրենց հասնելու խնդիր, եւ մենք այդ հետադարձ կապը ստանում ենք մեր բոլոր տրեյնինգների ժամանակ, մենք ամեն տրեյնինգի ժամանակ հաճախորդներին հարցնում ենք, եւ նաեւ ոչ հաճախորդներին հարցնում ենք, թե իրենք ինչ կուզենային լսել, իրենք ինչ են մեզանից սպասում, որովհետեւ բանկ ճիշտ այն, ինչ որ մեր սպառողը մեզանից պահանջում է եւ կուզենար։ Յուրաքանչյուր հանդիպման Ակբա Բիզնես ակումբը համալրվում է նոր անդամներով։ Յուրաքանչյուր հանդիպումը անցկացվում է տարբեր միջավայրերում եւ ձևաչափերով։ Այս ամենը օգնում է, որ հանդիպումները անցնեն ավելի անկաշկանդ, ազատ ու անմիջական մթնոլորտում։ Քանի որ բիզնեսը ինքը դինամիկ զարգացում պահանջող ոլորտ է եւ նմանատիպ միջոցառումները շատ կարեւոր են նախ եւ առաջ networking-ի հետ կապված, քանի որ այս networking-ի ընթացքում կարող ես բազմաթիվ գործընկերներ գտնել, որոնց հետ կարող ես երկարատև համագործակցություն ունենալ, բայց այդ նմանատիպ event-ները շատ կարեւոր են նաեւ շարունակական զարգացման համար, նոր թեմաների ծանոթանալու, նոր գիտելիքների ձեռքբերման։ Ակբա Բիզնես ակումբի ֆորմատը շատ կարեւոր է կապեր ստեղծելու համար, բիզնեսի զարգացման համար, networking ենք անում, որը շատ կարևոր է բիզնեսի զարգացման համար։ Նոր կապեր ենք ստեղծում, օգնում ենք միմյանց, ամենակարևորը թե միջազգային ասպարեզում, թե Հայաստանում միանշանակ համաձայն են նման ֆորմատներին, բիզնես ակումբներին։ Շատ շնորհակալ եմ Ակբային, որ ինձ հրավի, ես որ կարող այսօր խոսեի։ Ամենակարևոր մասը այս տիպի ակումբների, եւ ես արդեն տարիներ եմ փորձում եմ հայկական բիզնեսներին հասկանալ, որ իրականությամբ չեք հայստան շուկա փոքր է։ Այսինքն վերջի վերջ, հո, բոլորիս համար որպես բիզնեսմեն, մենք արտասահման նայելու ենք որպես շուկա։ Ուշ թե շուտ, որ մեծ մասը արդեն նայում են, հայեն լավ խոսք ասում, ուսուսի տանք, սարը շուր կտանք, այս ֆորմատը դրա նախապայմանն է։ Բանկային համակարգում Ակբան միակն է, որ այս ֆորմատով համախմբում է գործարար համայնքը, ստեղծելով նոր մշակույթ և գործընկերային հարաբերություններ։ Ֆինանսական ծառայություններից բացի բանկի համար կարևոր է տնտեսության համար հավելյալ արժեք ստեղծելը և գործարարներին աջակցելը։ Գործարարները բիզնես ակումբին կարող են միանալ smi.agba.am կայքի միջոցով, որտեղ կցանոթանան նաև առաջիկա միջոցառումներին և գործընկերների համար հատուկ առաջարկներին։